Կարծում եմ բոլորս պատրաստ ենք, կարող ենք սկսել եւ ծոպես Let's start. Այսպես ենք ծրագրի հիմնական ջատակով, հիմնական այսպես ենք իր ներդրում ունեցած, ես պիտի բացման խոսքի համար Ժերոմին խնդրեմ, որպեսզի Ժերոմը ուղղակի պաշտոնական մասը սկսի։ So first I will pass the floor to Mr. Jerome Leroux, who is a great supporter and champion for this project. So I will give him the floor to officially start the ceremony. Yes. Thank you, Mr. Chairman. So good morning, everyone, and I'm very pleased today to welcome His Excellency John Gallagher, His Majesty Ambassador of the United Kingdom of Great Britain and the Northern Ireland to Armenia in the premises of the CEC for the launch of the SSDA supporting safeguard of democracy in Armenia projects that IFES will be implemented on behalf of the UK international development from the UK government. Շնորհակալություն պարոն Հովակիմյան, սիրով ողջունում եմ բոլորիդ, տիկնակ եւ պարոնայք, բարև ձեզ, ցանկանայի ողջունել նաեւ նորին գերազանցություն պարոն դեսպանին, Միացյալ Թագավորության դեսպանին Հայաստանում, ողջունում եմ նրան ԿԸՀ-ի ուրեմն հարկի տակ, ինչպես նաև ազդարարում ենք այսօր ուրեմն ծրագրի մեկնարկը աջակցություն ժողովրդավարության կայացմանը Հայաստանում անվանումով ծրագիրը, որը ֆինանսավորվում է Միացյալ Թագավորության միջազգային զարգացման կողմից եւ իրականացվում է Հայաստանում ընտրական համակարգերի միջազգային հաստատության IFES կազմակերպության կողմից. Let me also thank Chairman Ovakimian and the CEC members for hosting this event. Միանշանակ իհարկե շնորհակալություն եմ հայտնում պարոն նախագահին, պարոն Հովակիմյանին եւ ԿԸՀ անդամներին այս միջոցառումը այսօր հյուրընկալելու համար. And without further ado, let me give the floor to His Excellency, the UK British Ambassador. Այս պահին ուրեմն սիրով խոսքը փոխանցում եմ նորին գերազանցություն պարոն դեսպանին, ով իր ներածական խոսքը կասի հիմա. Well, first of all, thank you very much to Mr. Chairman for hosting us here today, this really important event. Առաջին հերթին շնորհակալություն եմ հայտնում պարոն նախագահ այսօր այս միջոցառումը հյուրընկալելու եւ մեզ հյուրընկալելու համար. And thank you to Jérôme for your kind words of introduction. Նաեւ իհարկե պարոն Ժերոմ Լերոյին եմ շնորհակալություն հայտնում իր ջերմ խոսքերի համար. So I'm really pleased to be here today to launch the Strengthening Safeguards of Democracy in Armenia project. Այսօր անչափ ուրախ եմ ներկա գտնվել այստեղ ազդարարելու աջակցությունը Հայաստանում ժողովրդավարությանը ծրագրի մեկնարկը. This project is funded by the UK government's Good Governance Fund and implemented by the International Foundation for in partnership with the Central Electoral Commission and the Ministry of Education, Science, Culture and Sports. Այս ծրագիրը ֆինանսավորվում է Միացյալ Թագավորության լավ կառավարման հիմնադրամի կողմից եւ Հայաստանում այն իրականացվում է IFES հաստատության կողմից գործընկերությամբ կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ եւ գործակցելով նաեւ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարության հետ. So this project will focus on improving the Central Electoral Commission's capacities in cybersecurity, increasing civil society engagement in the oversight of political finance, and civic education to spread democratic values among youth groups. Այս ծրագիրը ուրեմն ուղղված է լինելու Հայաստանում ընտրական
Ծրագիրն ուղղված է լինելու ուրեմն Հայաստանում կիբերանվտանգության քաղաքական կուսակցության առաջին հերթին քաղաքական կուսակցությունների ֆինանսավորման նկատմամբ վերահսկողության բարձրացմանը, քաղաքացիական կրթությանը երիտասարդության շրջանում, ինչպես նաև կիբերանվտանգության կարողությունների զարգացմանը։ Democracy and freedom are at the heart of the UK's values. Ժողովրդավարությունը եւ ազատությունը հանդիսանում է Միացյալ Թագավորության արժեքային համակարգի հիմնասյուները։ They contribute to long-term prosperity, security, and open societies, and are the foundation of a credible and resilient international order. Նրանք մեծապես նպաստում են ուրեմն բարգավաճմանը, բացասանապություններին, ինչպես նաև հիմք են ծառայում հուսալի եւ դիմակայուն միջազգային կարգի հաստատմանը։ I'm pleased to see Armenia's commitment to democracy and to delivering electoral reforms. Ուրախ եմ տեսնելու Հայաստանի հանձնառությունը ժողովրդավարության եւ ընտրական բարեփոխումների հարցում։ And the recent Yerevan Council elections are a good example of a maturing democratic process. Վերջերս կայացած Երևանի ավականու ընտրությունները լավ օրինակ են հանդիսանում ժողովրդավարական ուրեմն հասունացող գործընթացին, ժողովրդավարության հասունացմանը։ Political parties play an essential role in this country's democratic system. Կուսակցությունները, քաղաքական կուսակցությունները էական դերակատարում ունեն այս երկրի Հայաստանի ժողովրդավարության կայացման մեջ։ In government, they develop policies, and when in opposition, they scrutinise those policies and hold the government to account. Կառավարությունում նրանք մշակում են քաղաքականությունը, իսկ ընդդիմության շարքերում նրանք քննության են առնում այդ քաղաքականությունը եւ հաշվետվություն պահանջում կառավարությունից։ And if they are to play these essential democratic roles effectively, they need adequate funding, both nationally and locally. Այս էական կարևոր ժողովրդավարական դերերը կատարելու համար կուսակցություններին անհրաժեշտ է համարժեք ֆինանսավորում, ինչպես պետական, այնպես էլ տեղական մակարդակներում։ The regulation of party expenditure is a long-standing feature of the UK political process, dated back to the 19th century and the rise of mass democracy. Կուսակցությունների ծախսերի կուսակցությունների կողմից կատարվող ծախսերի կանոնակարգումը հանդիսանում է Միացյալ Թագավորության քաղաքական գործընթացների երկարամյա բաղկացուցիչը, որը սկիզբ է առել դեռևս 19-րդ դարում, ինչպես նաև զանգվածային, այսինքն համընդհանուր ժողովրդավարության վերելքի ժամանակաշրջանում։ The UK's Political Parties, Elections and Referendums Act, adopted in 2000, specifies party funding arrangements with strict limits on the amount each party may spend. Միացյալ Թագավորությունների կուսակցությունների ընտրությունների եւ հանրաքվեների մասին ակտը, որն ընդունվել է 2000 թվականին, սահմանում է կուսակցությունների ֆինանսավորման վերաբերյալ կարգավորումներ, խիստ սահմանափակումներ նախատեսելով յուրաքանչյուր կուսակցության կողմից ծախսվող գումարների վրա։ In addition, the UK government has put a high priority on strengthening our cyber resilience. Հավելում սրա Միացյալ Թագավորության կառավարությունը առաջնահերթություն է համարում մեր երկրի կիբերանվտանգության ամրապնդումը, կիբերդիմակայունության ամրապնդումը։ And this derives from significant and sustained investment in cyber capabilities, as well as expansion of domestic and international partnerships. Սա բխում է, սրա իրագործումը բխում է կիբերանվտանգության նշանակալի եւ կայուն ներդրումներից, որոնք կատարվում են կիբերանվտանգության զարգացման մեջ, ինչպես նաեւ տեղական եւ միջազգային գործընկերային ցանցի ընդլայնումից։ The UK's cyber expertise is highly regarded, and the UK has been instrumental in increasing international capability to confront malicious cyber activity. Միջազգային ասպարեզում փորձագիտական Միացյալ Թագավորության փորձագիտական կարողությունը կիբերանվտանգության ոլորտում բարձր է գնահատվում եւ ինչպես նաեւ Միացյալ Թագավորությունը էական դեր է խաղացել վնասակար կիբերգործունեության դեմ հակազդման, պայքարի միջազգային կարողությունների ավելացման գործում։ And an effective democracy relies on its citizens having the necessary knowledge to participate in the political process. Արդյունավետ ժողովրդավարությունը նաև ապավինում է իր քաղաքացիներին, ովքեր ունեն անհրաժեշտ գիտելիքներ քաղաքական գործընթացներին մասնակցելու համար։
The ability of citizens to make informed choices, including the election of their representatives and understanding the laws that govern them, is fundamental. Առանցքային նշանակություն ունի քաղաքացիների կշռադատված որոշումներ կայացնելու ունակությունը, ներառյալ իրենց ներկայացուցիչներին ընտրելը եւ վերջիններիս գործունեությունը կարգավորող օրենքների իմացությունը. So I'm pleased that civic education is integrated into this project with a focus on engaging youth groups through vocational education and training schools. Գոհունակությամբ պետք է նշեմ այն փաստը, որ քաղաքական կրթությունը եւս ներառվել է, քաղաքացիական կրթությունը եւս ներառվել է այս ծրագրում, նպատակ ունենալով դասընթացին ներգրավել միջին մասնագիտական ուսումնական հաստատություններում եւ արհեստագործական ուսումնարաններում ուսանող երիտասարդությանը. So in closing, it is our firm belief that this project supports the pillars of Armenia's democratic process, and I'm really proud that the UK is providing our own support to this initiative. Ամփոփելով խոսքս պետք է փաստեմ, որ այս ծրագիրն ուղղված է Հայաստանի ժողովրդավարական հենասյուների ամրացմանը, դա իմ համոզմունքն է եւ իսկապես հպարտ եմ, որ Միացյալ Թագավորությունը իր աջակցությունն է բերում այս նախաձեռնությանը. And I wish this project every success and look forward to witnessing the positive impacts for democracy in Armenia. Մաղթում եմ այս ծրագրին ամենայն հաջողություն եւ ակնկալում եմ տեսնել դրա ազդեցությունը Հայաստանի ժողովրդավարության վրա. Շնորհակալ եմ. Շնորհակալություն ձեզ. Կրկին անգամ ողջունում եմ նորին գերազանցություն դեսպանին, Մեծ Բրիտանիայի Թագավորության դեսպանին, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նստավայրում, կենտրոնական նստավայրում. Once again, I welcome His Excellency, Mr. Ambassador of the UK to Armenia at the headquarters of the Central Electoral Commission. Հույսով եմ, որ սա առաջին այցելությունն է, բայց վերջինը չի լինի եւ նման առիթներ առաջիկայում մենք բազմիցս կունենանք. I hope this is not your last visit, the first one, but not the last one here, and I do hope that we will have more occasions to see you here. Ժողովրդավարությունը Հայաստանի զարգացման եւ Հայաստանի անվտանգության համար ունի անկյունաքարային նշանակություն. Democracy really plays a central role to the development and the building of the development and the security of Armenia. Ժողովրդավարական զարգացումը Հայաստանի ալշատ մեզ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից է պետք, հանց թե նկատի ունեմ, որպեսզի միջազգային մեր գործընկերների առջև որպես ստանձնած պարտավորություն. Դա մեր հավատանքն է, եւ դա մեզ է պետք. Democracy, the development of democracy in Armenia is more needed by the population of Armenia itself rather than a commitment towards the international actors and our partners, because it's a firm belief, it's our democracy is our religion here. Եվ այս տեսանկյունից շնորհակալություն մեր զարգացմանը աջակցելու համար. And in this regard, we thank you very much for supporting this endeavor. Ընտրական համակարգ, ազատ, արդար, թափանցիկ եւ մրցակցային ընտրությունները ժողովրդավարության անկյունաքարն են. The cornerstone of any democracy is the electoral system that is free, competitive, and transparent. Չկա ժողովրդավարություն առանց ազատ, արդար, թափանցիկ եւ մրցակցային ընտրությունների. Ըստ այդմ կենտրոնական ընտրական հանձնաժողովը եւ մեր աշխատակազմը, մեր բոլոր այն անձինք, ովքեր ներգրաված են ընտրությունները կազմակերպելու մեջ, բոլորը այս գիտակցումը ունեն եւ գիտակցում են, որ իրենց գործունեությունը ցե կախված Հայաստանի Հանրապետության ապագան։
So we can state clearly that there can be no democracy without a free, transparent, and competitive electoral system. And the members of the Central Electoral Commission and also the staff of the Commission, whoever is involved in the management of the elections, they live every day, they live up to this principle, and they have this conscience inside them. Քան որ ծրագիրը ներկայացվեց, ես ուղղակի կրկինական շնորհակալություն հայտնեմ, որ այս ծրագրով նախատեսվում է մեր աշխատակազմի կենտրոնական ընտրական հանձնաժողովի ռեսուրսների հզորացում, ինչի համար շնորհակալություն, որովհետև դա մեզ համար շատ կարևոր է։ Well, as the project was already outlined, I would only like to once again extend my deepest gratitude for supporting this project and also helping build the capacities and develop the capacities of the Central Electoral Commission's staff and helping increase our resources, which is really key to our success. Ուղղակի նաև ավելացնեմ, որ 24-25 թվականներին, քան որ մենք հերթական ընտրություններ ըստ էության չունենք, այդ տարիները մենք հիմնականում նվիրելու ենք հենց ընտրական համակարգի, ոչ միայն կենտրոնական ընտրական հանձնաժողով, այլ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության ընտրական համակարգի ներուժի հզորացմանը։ And as the years 2024 and 2025, for these years we have no major elections, regular elections planned. We have decided to dedicate this period to developing our potential and our staff's resources and capacities to improve the electoral system. Հույսով եմ, որ մինչև տարեվերջ մենք կավարտենք մեր զարգացման ռազմավարության պլանավորման նախագծի աշխատանքները. So hopefully by the end of this year we will complete the development of our strategic planning, which we are working on right now. Եվ որ այն պատրաստ կլինի, մենք բոլոր մեր միջազգային գործընկերներից կակնկալենք մեր, այսպես ռազմավարության, մեր զարգացման օժանդակություն եւ այս եւ համանման ծրագրերը մեզ համար շատ կարեւոր են. And as soon as this strategic development plan is ready, we will again rely on our international partners to give their feedback on it and also to support its implementation. And of course, the implementation of projects like this one we're launching today. Եվս մեկ անգամ ողջունում եւ հատուկ շնորհակալություն Ժերոմին IFES-ի մեր գործընկերների ըստ էության կենտրոնական ընտրական հանձնաժողովի ոչ ֆորմալ անդամներ աշխատական. So once again, thank you for being here, and also special thanks to Jerome Leroux and the whole IFES team, who have become a sort of informal members of this commission, and they've always been, in close cooperation with our staff, which we value very, very much. Mr. Chairman, thank you very much for your kind words. Ambassador and dear Mr. Chairman, let me first express IFES gratitude to the UK government for its confidence in our expertise and know-how, and for giving us the opportunity through this project to continue supporting the democratic transformation in Armenia. Առաջին հերթին ցանկանայի եւս իմ երախտագիտությունը հայտնել պարոն Դեսպանզես եւ իդեմս դες միացյալ թագավորության կառավարությանը IFES կազմակերպությանը վստահելու մեր փորձագիտական կարողությանը վստահելու համար այս կարևոր ծրագրի իրականացման գործում, որն ուղղված է Հայաստանի ժողովրդավարության կայացմանը, ժողովրդավարական բարեփոխմանը.
and to continue also building a very strong partnership with Armenian institutions, first and foremost the Central Electoral Commission, but also the Ministry of Education, Science, Culture and Sport, the Corruption Prevention Commission, other state bodies, as well as with the civil society. Ինչպես նաև շնորհակալություն եմ հայտնում մեզ հնարավորություն ընձեռելու համար, մեր գործընկերությունը ամրապնդելու, մեր տեղական գործընկերների հետ, նախ եւ առաջ կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ իհարկե, այնուհետև նաև կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարության հետ, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հետ, ինչպես նաև քաղաքասարակության կազմակերպությունների հետ. And today I'm very much delighted to see that our collaboration with the CEC is widening. Այսօր շատ ուրախ եմ արձանագրելու, որ մեր համագործակցությունը կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ ընդլայնվում է. It is a true delight for the IFES team to work with the CEC members under the leadership of Chairman Ovakimian. Սա մեծ պատիվ է, ուրախություն մեզ պիտի արձանագրեմ, որ մեզ համար մեծ պատիվ է ուրեմն աշխատել, համագործակցել պարոն Հովակիմյանի ղեկավարությամբ գործող ուրեմն ԿԸՀ աշխատակազմի հետ. And we expect that through the SSDA project, we will be able to further expand our partnership in a rather critical area, cybersecurity. Եվ նաև միևնույն ժամանակ իհարկե երախտագիտություն եմ հայտնում պարոն Դեսպանի եւ Միացյալ Թագավորության կառավարությանը, որ այս ծրագրի մեկնարկի համար աջակցություն ժողովրդավարության կայացմանը Հայաստանում, որի միջոցով նաև անդրադարձել լինելու կիբերանվտանգության բաղադրիչին. And so I will shortly outline the project objectives. So the SSDA project seeks to bolster Armenian democracy through a three-tiered approach that address cybersecurity, political finance and civic education, as you mentioned. Եվ եթե թույլ կտաք, այժմ հակիրճ ներկայացնեմ այսօր մեկնարկող այս ծրագիրը, որը ուրեմն երաստիճան կամ երակողմ ծրագիր է, որն ուղղված է 3 հիմնական ուրեմն հենասյուներին, դա կիբերանվտանգությունն է, ուրեմն կուսակցությունների ֆինանսավորման նկատմամբ վերահսկողությունը եւ քաղաքացիական կրթությունը. On cybersecurity, we will help strengthen the CEC capacity through a series of cyber hygiene trainings. Ուրեմն կիբերանվտանգության մասով մենք առաջին հերթին ուրեմն աջակցելու ենք, օժանդակելու ենք ԿԸՀ-ին, ուրեմն զարգացնելու իր կիբերանվտանգության հմտությունները կիբերհիգիենայի կամ կիբերգրագիտության ոլորտում մի շարք դասընթացների միջոցով. Including a training of trainers that will further expand the cyber hygiene to territorial electoral commissions. Որը նաև ուրեմն այս բաղադրիչը նաև ներառում է դասընթացավարների վերապատրաստման բաղադրիչը, որի միջոցով հետագայում կվերապատրաստվեն ուրեմն այն դասավանդողները, որոնց միջոցով էլ կիբերանվտանգության այս ծրագիրը կընդլայնվի նաև ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների վրա եւ նրանք նույնպես կներգրավվեն այս վերապատրաստմանը. We will also introduce cybersecurity strategic planning as part of our strategic planning exercise and help conduct a series of exercises that will support the CEC with identifying and addressing cyber risks. Մենք նաև ԿԸՀ-ի քիչ առաջ պարոն նախագահի նշածում եմ այդ ռազմավարական պլանավորման մեջ կներառենք նաև կիբերանվտանգության ոլորտի ուրեմն ռազմավարական պլանավորումը, որը մաս կկազմի նաև հետագայում ուրեմն կիբերանվտանգության ոլորտում կարողությունների զարգացմանը. As the experience has shown, any major elections in the recent years has been under cyber attack. Ինչպես փորձն է ցույց տալիս, ցավոք ուրեմն վերջին տարիներին ցանկացած ուրեմն կարևոր ընտրություն, հերթական ընտրություն դառնում է կիբերհարձակումների զոհ. So through the SSDA project, the IFES team is very much keen in expanding dialogue and awareness, not only within the CEC, but also among key state institutions on best cyber practices. Ուստի այս ծրագրի միջոցով IFES-ը հույս ունի ուրեմն ընդլայնել
երկխոսությունը գերատեսչությունների, պետական գերատեսչությունների միջև կիբերանվտանգության ոլորտում լավագույն փորձի փոխանակման առումով։ The second pillar of the SSDA project is aimed at strengthening oversight of political finance and abuse of state resources. Երկրորդ բաղադրիչը ծրագրի ուրեմն վերաբերում է կուսակցությունների ֆինանսավորման նկատմամբ վերահսկողությանը, կուսակցությունների ֆինանսավորման եւ պետական ռեսուրսների, պետական միջոցների չարաշահման ուրեմն նկատմամբ վերահսկողության ընդլայնմանը։ So to this end, IFES is going to provide hands-on support to the civil society to build their capacity to oversee political finance and abuse of state resources. And to make this exercise much more sustainable, we are commissioning Transparency International with a series of tailored training for local stakeholders, including CSOs, media, but also civil servants. Այս առումով ուրեմն մենք նախատեսում ենք աշխատել քաղաքասարակության կազմակերպությունների հետ, որպեսզի զարգացնենք իրենց կարողությունները կուսակցությունների ֆինանսավորման եւ ռեսուրսների չարաշահման նկատմամբ վերահսկողության առումով, ինչպես նաեւ ներգրավելով այլ շահագրգիռ կողմերին, ինչպեսին է ուրեմն ինչպես ասացին քաղաքասարակության կազմակերպությունները, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովները, մնացած ուրեմն շահագրգիռ կողմերը։ We are also intending to develop a citizens' guide to political finance monitoring and working very closely with the Central Electoral Commission, but also with the CPC and other anti-corruption body. We will be promoting public awareness about money in politics. Մենք նաև նախատեսում ենք ուրեմն մշակել քաղաքացիական ձեռնարկ, քաղաքացիների ձեռնարկ, ուրեմն կուսակցությունների ֆինանսավորման համար եւ այս առումով մենք սերտորեն համագործակցելու ենք կենտրոնական դրական հանձնաժողովի հետ, ինչպես նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հետ. Starting in a few weeks' time with a series of workshops that has been already announced, facilitated by IFES experts in this field. Մենք ուրեմն մոտակա շաբաթների ընթացքում սրա հետ կապված ուրեմն կմեկնարկենք մի շարք աշխատաժողովներ, որոնք կազմակերպվեն եւ կանցկացվեն IFES-ի ոլորտային փորձագետների կողմից։ Finally, and this is the third pillar of the SSDA project. Եվ վերջապես ուրեմն վերջին երրորդ բաղադրիչը, երրորդ հենասյունը ծրագրի IFES is already working in very close collaboration with the Ministry of Education, Science, Culture and Sport to extend to colleges and vocational training schools the interactive and innovative Engaged Citizens Civic Education course. Ինչպես տեղյակ եք, IFES հաստատությունը արդեն իսկ համագործակցում է ԿԸՀ-ի նախարարությանը հետ եւ մենք մտադիր ենք ընդլայնել ուրեմն նորարարական եւ ինտերակտիվ ներգրավված քաղաքացի խորագրով ուրեմն քաղաքացիական դասընթացը նաև միջին մասնագիտական ուսումնական հաստատություններում, արհեստագործական ուսումնարաններում. So to ensure the sustainability of this initiative, in particular related to civic education, we have already started also an intensive teacher training mentorship program. Ուրեմն այս նախաձեռնության շարունակականությունը ապահովելու նպատակով մենք արդեն իսկ մեկնարկել ենք ինտենսիվ ուսումնական ծրագիր, որն ուղղված է դասավանդողներ, այս դասընթացի դասավանդողներ պատրաստելու, դասավանդողների վերապատրաստում է դա. For some of our university teachers to become themselves trainers. Այս ծրագիրը ներառում է ներգրավել է ուրեմն մեր համալսարանական դասախոսներին, ովքեր այս վերապատրաստումն անցնելուց հետո հետագայում իրենք են արդեն քաղաքացիական կրթության ներգրաված քաղաքացի դասընթացը վարելու։ And as a matter of fact, 25 teachers from those 9 colleges and vocational training schools are going to be trained this month by 6 national
trainers. Իդեպ նաև նշեմ, որ այդ ծրագրում արդեն իսկ ներգրավված են 25 դասախոսներ արհեստագործական ուսումնարաններից եւ քոլեջներից, որոնք 9 քոլեջներից, որոնք նույնպես ներգրավվելու են այս դասընթացում եւ ստանալու են իրենց վերապատրաստումը ուրեմն 6 տեղական դասվարների կողմից։ And thanks to the funding from the UK government, we are also going to be able to establish a community of practitioners. Այս առումով նաև իհարկե ցանկանամ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Միացյալ Թագավորության կառավարությանը իրենց աջակցության համար, որի շնորհիվ մենք քաղաքացիական կրթության ոլորտում նաև մտադիր ենք ստեղծել գործընկերային համայնք, արհեստակցական համայնք։ And foster cooperation among Armenian educational institutions that have already taken an active role in the Engaged Citizen initiative. Որի միջոցով ուրեմն զարգ կտրվի համագործակցությանը Հայաստանի կրթական հաստատությունների միջև։ So this is in a nutshell what the SSDA project is about. Համառոտ սա է ուրեմն աջակցություն ժողովրդավարության կայացմանը Հայաստանում ծրագրի նկարագիրը։ So once again, I would like to thank our sponsor, the UK Embassy. Եվս մեկ անգամ խորին երախտագիտությունս եմ հայտնում մեր հովանավորին, Միացյալ Թագավորության կառավարությանը, and our main national counterpart, the CEC. Եվ մեր հիմնական առանցքային տեղական գործընկերոջը, Կենտրոնական ընտրական հանձնաժողովին, and the Ministry of Education, Science, Culture and Sport to allow us to embark on this challenging but exciting democracy building exercise. Ինչպես նաև կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը, որոնց օգնությամբ եւ աջակցությամբ մենք մեկնարկում ենք այս մարտահրավերներով լի, սակայն ողջևորող ուրեմն նախաձեռնությունը։ And if you allow me, now we can sign the letter. Այժմ եթե թույլ կտաք, կարող ենք անցնել ուրեմն համաձայնագրի ստորագրման արարողությանը, ծրագրի մեկնարկը պաշտոնապես ազդարարելու համար։ Third. Համեցեք յուրասիրության։ Okay, thank you very much for the question. So, as I understand it, this project will run until March, is it? March of next year, so approximately 5 months. Շնորհակալ եմ հարցի համար։ 25. Որքանով տեղյակ եմ, ծրագիրը նախատեսվում է իրականացնել մինչև 2025 թվականի մարտ ամիսը։
And in terms of the funding allocation, I need to check on the details, but Jérôme, you probably know. Ֆինանսավորման գումարի հետ կապված պետք է ճշտենք այժմ խնդրեմ պարոն Լեյրոյին այդ հարցին պատասխանել։ Yeah, the overall funding is about a little bit about £800,000, which is equivalent to $900,000, where we work in dollars usually more or less. Ընդհանուր ֆինանսավորումը կազմում է մոտ 800,000 բրիտանական ֆունտ ստերլինգ, որը կազմում է մոտ 900,000 ԱՄՆ դոլար։ And as we mentioned, for the three components, which are cybersecurity, support to the CEC, political finance, with mainly support to the CSOs, also to monitor political finance abuse of state resources, and the expansion of the engaged citizen course to vocational training schools across Armenia. Եվ ինչպես արդեն նշեցինք, ծրագիրը կենտրոնանալու է 3 հիմնական բաղադրիչի վրա։ Առաջինը կիբերանվտանգության բաղադրիչները, կարողությունների զարգացում, որը կենտրոնական ընտրական հանձնաժողովին է ուղղված, իրենց հետ ենք աշխատելու։ Ուրեմն երկրորդը քաղաքասարակության հետ ենք աշխատելու, դա ուղղված կլինի կուսակցությունների ֆինանսավորման եւ պետական միջոցների չարաշահման վերահսկողության զարգացմանը եւ երրորդ բաղադրիչը քաղաքացիական կրթության բաղադրիչն է, որը նախատեսում է արդեն իսկ գործող այդ քաղաքակրթության ուրեմն դասընթացը ընդլայնել եւ ներգրավել նաեւ արհեստագործական ուսումնարանները եւ քոլեջները։ And thanks to the support from the UK government, we are expanding activities that IFES been already working on, in particular in civic education, political finance, and cybersecurity is really a new activity for which we will be engaging dynamically with the Central Electoral Commission. Ինչպես նաև մենք կրկին անգամ շնորհակալ ենք Միացյալ Թագավորության կառավարությանը այս ֆինանսավորման համար, որի շնորհիվ մենք նաև կարող ենք շարունակել Հայաստանում արդեն իսկ IFES հաստատության կողմից իրականացվող ծրագրերը եւ մասնավորապես ներառելով այդ նոր բաղադրիչը կիբերանվտանգության, որի հետ կապված մենք ԿԸՀ-ի հետ սերտ համագործակցելու ենք։ And just to place this project into a wider context, this is one of several projects we have collaborated with IFES and the CEC on in the past. And it really is our firm belief that a secure, well-informed, democratic system here is fundamental to Armenia's own resilience and credibility. Եվ ուղղակի ավելի լայն կոնտեքստում, ավելի լայն համատեքստում այս ծրագիրը ներկայացնելու համար պետք է նշեմ, որ սա մեկն է այն մի քանի ծրագրերից, որոնք մենք արդեն իսկ իրականացրել ենք IFES-ի հետ եւ ԿԸՀ-ի հետ համատեղ, եւ կուզենայի նշել անպայման, որ սա մեր հաստատական ուրեմն համոզմունքն է, որ Հայաստանում ուրեմն ժողովրդավարության կայացման հիմնասյուներից է այս ուրեմն տեղեկացվածությունը, հաշվետվողականությունը եւ թափանցիկությունը։ So we're really pleased that our Good Governance Fund is being used in ways that make a very clear, positive difference to Armenia's future. Ուստի մենք շատ ուրախ ենք, որ Միացյալ Թագավորության լավ կառավարման հիմնադրամը իր ներդրումն է բերում ուրեմն Հայաստանում ժողովրդավարության կայացման առումով դրական եւ նշանակալի փոփոխության մեջ։ Շնորհակալություն հարցի համար։ Կորուպցիայի կանխարգելման հանձնելով Արմեն Փաշինյան այս հանձնաժողովի անդամ է։ He's member of the CPCR, Արմեն Փաշինյան, կորուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամ, նա շնորհակալություն հրավերքի համար։ Ոչ այնքան հարց եմ ուզում դնել, որքան դիտարկում ներկայացնելուց հետո ծրագրի բաղադրիչները կարծում եմ լայն հնարավորություն կա կորուպցիայի կանխարգելման հանձնաժողովի գործառույթների շրջանակներում համագործակցության։ So first, I would like to thank you for the invitation, and this is rather a comment than a question. He would like to state that
thanks to this project, he hopes that it provides a great opportunity to involve the CPC and to enlarge the scope of cooperation with this body. Մասնավորապես կուսակցությունների հատիկ ֆինանսական վերահսկողության գործառույթների շրջանակներում մենք հատկապես բախվեցինք կարևորագույն խնդիրներից մեկը, որին մենք բախվեցինք, դա հանրության իրազեկվածությունն է եւ կուսակցությունների ֆինանսավորման եւ նաեւ կուսակցությունների կողմից կատարված ծախսերի նույնականացումներ, այսինքն այն եկամուտները եւ ծախսերը, որոնք որ ունեն կուսակցությունները, շատ դեպքերում դրանց տվերային են եւ հնարավոր չի բացահայտել հանրության իրազեկման այլ հասարակական կազմակերպությունների լրագրողական համայնքի ներգրավմամբ միայն հնարավոր կլինի ամբողջ Հայաստանի տարածքով այդ ծախսերի եւ ոչ ֆորմալ եկամուտների նաեւ ոչ դրամային տեսքով So one of the particular issues that they experienced in terms of political finance is the lack of public awareness on this issue, and particularly on the oversight component. And public awareness, it means also the CSOs, the civil society at large, that is insufficiently aware of the tools applied, to oversee and monitor these expenses, and particularly to also identify the party funding. Because right now we have we acknowledge that a part of these funds are covered or hidden. We can also state they're hidden and they're not open enough and transparent enough for the public, specifically the civil society. And this is one of the components we have to work on. Օրենսդրական փոփոխությունների շուրջ, որը վերաբերում է պետության կողմից կուսակցությունների դեպքում պատակային ֆինանսավորմանը, որոնցում ենք արդյունավետ մեխանիզմներ եւ չափանիշներ պատակային ֆինանսավորման տրամադրման համար, միջազգային փորձագետների կողմից միջազգային փորձի ուսումնասիրության արդյունքում հատկապես Մեծ Բրիտանիայի փորձը մեզ հետաքրքրեց եւ այս մասով նույնպես ուզեին. So also they are excited, to be given the opportunity to use especially the UK's best practices in terms of applying these legislative tools to the campaign, the political finance oversight, because right now we are working on legislative reforms ourselves in order to improve the tool set, for overseeing and monitoring the political funding. Mr. Pagina, thank you very much for your comments, and definitively we will be working with the Central CPC, Commission Prevention of Corruption. Also, with the Central Electoral Commissions, we are calling for already a workshop by mid-November, and Շնորհակալություն պարոն Փաշինյան, ձեր մեկնաբանությունների համար։ Մենք նույնպես շատ ողջավորված ենք, որ ուրեմն աշխատելու ենք ձեզ հետ, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հետ եւ կենտրոնական դրական հանձնաժողովի հետ միասին այս ուղղությամբ։ Իդեպ նոյեմբեր ամսվա կեսերին արդեն իսկ նախատեսված է աշխատաժողով այս թեմայով։ And in line with the Venice Commission recommendation from the recent opinion, we will ensure that there will be further coordinations between the different institutions involved in political finance oversight, the CPC for the political party,
and the Central Electoral Commission for the campaign finance. Եվ այս առումով համաձայն Վենետիկի հանձնաժողովի վերջին զեկույցում ուրեմն տեղեկատած առաջարկությունների մենք հուսով ենք, որ այդ միջգերատեսչական համագործակցությունը ուրեմն կկայանա կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եւ կենտրոնական տրական հանձնաժողովի միջև ձեր մասով կուսակցությունների ֆինանսավորման առումով եւ ԿԸՀ-ի մասով քարոզարշավների ու ընտրաշավի ֆինանսավորման առումով. And I fully concur with the opinion regarding public awareness, and this is the reason why, as I mentioned, we will be working and are going to commission Transparency International for a series of additional workshops to reach out to the public, to the political parties, for them to understand the legal framework of political finance in Armenia. Եվ լիովին համամիտ եմ հանրային իրազեկման, ուրեմն կուսակցությունների ֆինանսավորման վերաբերյալ հանրային իրազեկման պակասի հետ կապված ուրեմն ձեր տեսակետին եւ հենց այս նպատակով է որ մենք նախատեսում ենք Transparency International կազմակերպության ուրեմն աջակցությամբ մենք նախատեսում ենք իրենց այդ կազմակերպությանը ներգրավել որպեսզի քաղաքասարակության կազմակերպությունների ներկայացուցիչների համար կազմակերպվեն հատուկ ուրեմն աշխատաժողովներ որոնք ուղղված կլինեն այս ուրեմն իրազեկման բարձրացմանը. So in the coming days, Asmik Tigranian, or senior political finance officer, will get in touch to discuss how we can further, let's say, collaborate and ensure the participation also of the CPC to this program. Ուստի մոտակա օրերին Հասմիկ Տիգրանյանը մեր ուրեմն IFES-ի կուսակցությունների ֆինանսավորման գծով ուրեմն ավակ մասնագետը մեր պատասխանատուն կապ կհաստատի ձեզ հետ որպեսզի ուրեմն համակարգվի այս գալիք ուրեմն միջոցառումները եւ մեր համատեղ աշխատանքը. Շնորհակալություն շատ. If there is no further questions, we can move for refreshments and we can have a direct conversation. Ընտրեմ սիրով հրավիրում ենք հյուրասիրությանը, որտեղ անմիջական շփվել կշփվենք արդեն. Thank you.